Խաղաղություն ձեզ սիրելի քույրերը եւ եղբայրներ։ Այսօրվա ընթերցման մեջ Տեր Հիսուս Քրիստոս մեզ հիշեցնում է, որ հունձը առատ է, իսկ մշակները սակավ։ Առ տաղաչենք հնձի տիրոջը, որ մշակներ հանի իր հնձի համար։ Սիրելիներ, հունձը առատ է, մշակներս էլ քիչ ենք։ Եվ ով պիտի աղաչի տիրոջը։ Իհարկե մենք բոլորս, որպեսզի այդ մշակները շատանան, եւ ոչ միայն քանակով շատանան, այլ նաեւ որակով շատանան։ Մենք այսօր կարիք ունենք հոգևորականների, մենք այսօր կարիք ունենք եկեղեցականների, որպեսզի այդ ծառայությամբ կարողանանք միշտ մեր ժողովրդի մեջ արտուն պահենք Աստծո ներկայությունը, ուղենք մեր ժողովրդի ճանապարհները դեպի փրկություն, բայց որպեսզի մենք կարողանանք հաստատուն լինել, ամուր լինել, անսայթակ լինել, մենք կարիք ունենք ձեր աղոթքների։ Հավատացեք, որ առանց ձեր զորակցության մենք չենք կարողանալու հաղթահարել այն դժվարությունները, որ այսօր կան հոգևորականի առջև դրված։ Երբ նայում եք մեզ, երևի թե մտածում եք, ես ինչ հեշտ է իրենց համար ապրել։ Հեշտ չէ, երբ հոգևոր հաղորդակության մեջ ես թե մարդու հետ և թե Աստծո հետ։ Հեշտ չէ, երբ հոգու համար ես պատասխանատվություն կրում։ Հեշտ չէ, երբ մտածում ես, որ կարող է մի բառն անգամ վնասել այդ մարդու հոգուն։ Իսկ որպեսզի մենք կարողանանք ամուր լինել, անվախ լինել, քաջ լինել և համարձակ լինել, մենք կարիք ունենք յուրաքանչյուր մեկի աղոթքի։ Այսօրվա ընթերցումը մեզ սովորեցնում է խնդրել տիրոջը, որպեսզի մշակների թիվը շատացնի Տերը։ Ինչու? Որովհետև հունձկը առատ է, և հունձկը մեր եկող սերունդն է։ Եթե մեր եկող սերունդին չհասցնենք դաստիարակել քրիստոնյական ոգով և արժեքներով, հավատացեք, որ այլևս ոչ հնձի կարիք կունենանք, ոչ մշակի կարիք կունենանք, և կլինենք անպտուղ, անպտուղ և աշխատող ծառաներով, այդ հողի մշակներով։ Ուրեմն աղոթենք, սիրելիներ, որպեսզի Աստված ամուր պահի մեր հոգևոր դասը, որպեսզի այդ մշակների քանակը առատացնի, շատացնի, և հունձկը կարողանանք ճիշտ ժամանակին հնձենք, քաղենք, մատուցենք մեր Հայր Աստծուն, որ ստեղծել և արարել է մեզ, որ իր հետ միասին հավիտենությունը վայելենք։ Աստված օրհնի ամենքիս։ Ամեն